ամենավատ դիվանագիտությունը, ամենավատ բանակցությունները ավելի լավ են, քան պատերազմը։ Եւ իրանք այդ անընդհատ որ այս իշխանությունները ասում են, դե այդքան բանակցել եք, բանակցել եք, ինչ եք արել, ինչ եք արել, ինչ եք արել, արել են այն, որ 30 տարի պատերազմ չի եղել։ Այդ են արել, այդ որ չնայած ես չեմ կարծում, որ վատ են բանակցել։ Կարողացել են բանակցել։ Մա ինչ որ է, պատերազմ չենք ունեցել։ Երկիրը ոտքի է կանգնել, ուղղել է մեջքը, տնտեսությունը ոտքի է կանգնել, այդ շրջափակման պայմաններում, երկրաշարժի պայմաններում եւ այլն, եւ այլն, եւ այլն, մեծ ճնշումների պայմաններում Հայաստանը որպես պետություն գոյատևել է։ Հիմա իբր թե խաղաղություն ենք, իբր թե արդյունքում կորցրել ենք Արցախը, արդյունքում կորցրել ենք Հայաստանի մի մասը, արդյունքում փչացրել ենք հարաբերությունները շատ բարեկամ երկրների հետ, արդյունքում կապը կտրվել է Սփյուռքի հետ, արդյունքում եկեղեցին ենք հիմա տրոհում։ Ու ինչ է ստացվելու սրանից։ Չի կարա այսքան վատ բաների մեջ լավ բան ծնվի, տենց չի լինում։